զողջ ունեմ, որովհետև մենք այսօր կարող ենք հիշել, թե 31 տարի առաջ իրավունք թերթի հիմնադրման մասին որոշում է կայացվել այս օրերին, և այնուհետև սեպտեմբերին տպագրվել է, 89 թվականի սեպտեմբերին տպագրվել է առաջին համարը, հետևապես այսօրվա մեր հանդիպումը ինչ որ չափով մենք կարող ենք ներկայացնել, որ 31 ամյակն է իրավունքի, ցավոք սրտի մենք չենք կարող այսօրվա պայմաններում այն տոնել այնպես, ինչպես մենք տոնեցինք 30 ամյակը հենց այստեղ, երբ որ մի քանի 100 հյուրեր եկան իմ մեզ շնորհավորելու, բայց կյանքը մի փոքր փոխվել է, և այսօր դա բերում է բացական իր հետևանքները, բայց միևնույն է, մենք կարող ենք արձանագրել, որ 31 տարի իրավունքը կա և հանդիսանում է Հայաստանի ամենամեծ, ամենահզոր թերթը, ամենամեծ տպաքանակով և ամենամեծ, ես կասեի, ազդեցությամբ. Եվ կարող եմ միայն շնորհակալություն հայտնել թերթի կոլեկտիվին, Հովհաննես Գարաջյանի գլխավորությամբ, որ դժվար 7 ամիսները թերթը, ես կարող եմ ասել, ամենա անհավանական դժվարությունները հաղթահարելով, մենք հաղթահարեցինք և հասանք այսօրվան, եղան շատ դժվար օրեր, ես գիտեմ, որ և մի պահ կրպակները փակեցին, մի պահ տրանսպորտը փակվեց, մի պահ այս, մի պահ այն, բայց իրավունք Մեդիա Հոլդինգը շարունակեց աշխատել էլ ավելի լարված, էլ ավելի ակտիվ, և մեր իրավունք Մեդիա Հոլդինգի 4 թևերը, այսինքն իրավունք թերթը, իրավունք կետքոմ կայքը, օնլայն կայքը, իրավունք հեռուստատեսությունը ETV-ին և Կոմսոմոլսկայ պրավդա վարնենի մեր ռուսալեզու թերթը, իշնորիվ ձեր աշխատանքի կարողացան աշխատել համակարգված, կարողացան հաղթահարել դժվարությունները և հասնել այսօրվա լավ ցուցանիշների, իդե պետք է ձեզ ուրախացնեմ, որ հունիսին իրավունք թերթի տպականակը աճել է, ինչպես մեզ տեղեկացնում է մեր տնօրինությունը, տպականակը աճել է, ինչպես նաև աճել է կայքի հաճախորդների թիվը, այդպես որ հունիս ամսին մենք ունեցել ենք հերթական աճը։ Այսօր մենք կարող ենք ասել, որ իրավունք Մեդիա Հոլդինգի արտադրանքը ամսվա ընթացքում կարդում, լսում կամ տեսանյութով դիտում են մոտ 500,000 մարդ։ Սա մեծ նվաճում է, և այդ նվաճումը նաև բերում է պատասխանատվություն։ Հետևապես մենք էլ ավելի պատասխանատու պետք է լինենք մեր աշխատանքի մեջ, և այն աշխատանքը, որ դուք կատարում եք ամեն օր ձեր նյութերով, ձեր մատուցած ինֆորմացիայով, բնականաբար պետք է էլ ավելի ուշադիր լինեք, որովհետև ձեզ են կարդում, ձեզ են տեսնում, ձեզ են լսում 500,000 մարդ, և մենք հասկանում ենք, որ այդ աշխատանքը դա պատասխանատու աշխատանք է, որը որ պետք է կատարվել պատվով, այնպես ինչպես կատարվել է 31 տարիվա ընթացքում։ Ես ուզում եմ նաև շնորհավորել մեզ, որովհետև մենք այս դժվարի նորերին կարողացանք ունենալ նաև նոր նվաճումներ, նոր էջեր, մեզ հետ է այսօր մեր հին ընկեր բարեկամ Գայանե Զարգարյանը, որը որ վերականգնել է իր աշխատանքը իրավունքում և վերականգնել է բավականին հնչեր,
մենք հետ են ունեն, որը որ նույնպես ժամանակ մի շարք հոդվածներ էր տպագրել մի 10 տարի առաջ երևի իրավունքում, բայց հանգամանքների բերումով ընդհատել է համագործակցությունը և այսօր նորից վերադարձել է մեզ մոտ, մեզ հետ է Լիաննան, որը որ նոր-նոր սկսում եմ համագործակցությունը մեդիա հոլդինգի հետ, այդպես որ ձեր վերադարձը կամ գալը ասենք բարի։ Ես ուզում ասել, որ մենք պետք է շարունակենք լինել, որպես մամուլ իմ կարծիքով միշտ պետք է լինի ընդդիմադիր։ Անգամ այն ժամանակ, երբ որ ՍԻՄ-ը, այսինքն իրավունքի հիմնադիր կուսակցությունը և ես որպես ՍԻՄ-ի նախագահ, մենք կընկել էինք հանրապետական կուսակցության հետ դաշինք և այդ դաշինքով ճիշտ է շատ սահմանափակ հնարավորություններով, այնուամենայնիվ մտել ենք խորհրդարան, անգամ այդ պայմաններում իրավունքը շարունակում էր լինել ընդդիմադիր որոշ չափով թերթ, այսինքն այն առումով, որ տեսնում էր և իշխանության բացթողումները, և իշխանավորների բացթողումները, և այդ բացթողումները չէին լրացվում, այլ դրանց մասին խոսվում էր։ Առավել ևս այսօր, երբ որ բացթողումները կրկնապատկվեցին, ոչ թե կրկնապատկվեցին, այլ հարյուրապատկվեցին, այն պաշտոնյաները, ովքեր իրենց տեղում չեն, կրում է վիճակը համատարած վիճակ, և բնական է, որ իրավունքը այս պայմաններում, երբ որ ոտնահարվում է ազգային գաղափարախոսությունը, իսկ թերթը չի կարող չունենալ գաղափարախոսություն, այս երբ որ ասում են, մամուլը պետք է չունենա գաղափարախոսություն, իմ կարծիքով դա սխալ է, մամուլը պետք է ունենա իր գաղափարախոսությունը և մամուլը պետք է ներկայացնի իր գաղափարախոսությունը։ Եվ մենք, լինելով ազգային պահպանողական գաղափարախոսության կրողներ, մենք այն ներկայացնում ենք և մենք այն առաջ ենք տանում և պաշտպանում ենք։ Դա չի նշանակում, որ այլ կարծիք ունեցող մարդիկ չեն կարող հանդես գալ մեր մոտ։ Մեզ մոտ չկա, ասպես ասած, սև ցուցակ, որը կա մի շարք այլ լրատվամիջոցներում։ Մեզ մոտ կա ուղղակի սկզբունք, ցանկացած մարդ կարող է գալ և խոսել իրավունքի ամբիոնից, բայց նա պետք է պատասխանի մեր լրագրողի հարցերին։ Նա պետք է պատրաստ լինի պատասխանել բոլոր հարցերին։ Եվ երբ որ ինձ շատ անգամ հարցնում են, բա ոնց եղավ Իվոնիսյանը, որ ինձ համար օրինակ անընդունելի կերպար է, բացարձակապես անընդունելի կերպար է, եւ ես գտնում եմ, որ այդպիսի կերպարները մեծ վնաս են հասցնում մեր հայրենիքին և ազգին, բայց այնուամենայնիվ իրավունքի ամբիոնից նրան տրվեց հնարավորություն պատասխանելու ցանկացած այն սուր հարցերին, որոնք տրվեցին։ Այսինքն, ցանկացած ամենա, այսպես ասած, մեզ համար անընդունելի գործիչները, որոնք իհարկե իրենցից ինչ-որ քիչ շատ բան են ներկայացնում հասարակական դաշտում, կարող են լինել իրավունքում որպես հրետոր, բայց պարտավոր են պատասխանել մեր լրագրողների ամենասուր հարցերին, կամ բանավեճի մեջ մտնել այլ գաղափարախոսություն ներկայացնող անձանց հետ։ Սա մեր բաց լինելու մասին է վկայում, վկայում է նաև այն մասին, որ մենք երբենք չենք հուսափում բանավեճից, չենք հուսափում քննարկումից, ինչի չենք հուսափում, որովհետև մենք ճիշտ ենք, և մեր ճիշտը մենք միշտ կարողացել ենք ապացուցել, ապացուցել նրանով, որ այս 31 տարվա ընթացքում տասնյակներով թերթեր են ծնվել և փակվել, հարյուրներով կայքեր են ծնվել և փակվել, ինտերնետային հեռուստատեսություններ են ծնվել և փակվել, բայց մեր թերթերը, մեր կայքը, մեր հեռուստատեսությունը
կան եւ օրեցօր ամիս-ամիս ինչպես ես ասացի, աճ են տալիս իրենց դիտելությամբ եւ տպականակով։ Մենք իհարկե կոչում ենք իրավունք եւ դրա համար պետք է շարունակենք մեր պայքարը մեր ժողովրդի իրավունքների համար։ Ես կարծում եմ, որ դա մամուլի առավել ևս իրավունք անվանվող մամուլի առաջնահերթ խնդիրն է, առաջնահերթ պահանջն է։ Մենք պետք է կարողանանք մեր անունը, մեր կոչումը իրականացնենք, այսինքն մենք կարողանանք մեր ժողովրդի իրավունքները պաշտպանել։ Ինչը եւ անում է, բայց պետք է անել ավելի ակտիվ, որովհետեւ յուրաքանչյուր այն ոտնահարումը, որի մասին մենք հնչեցնում ենք, ի վերջո այն պաշտոնյաները, որոնք պարտավոր էին մինչ այդ ոտնահարումը թույլ չտալ, գոնե մեր հնչեցնելուց հետո փորձում են տակից դուրս գալ, որպեսզի երկրորդ անգամ չհնչեցնենք։ Այս առումով դերը պետք է լինի արդար, մենք երբեք չպետք է կողմնապահություն անենք, ում չենք սիրում, ում սիրում ենք եւ այլն։ Նման բան չպետք է լինի, պետք է լինի արդարություն, դերը միշտ եղել է արդար, ամենադժվար իրավիճակներում, միևնույնն է, մենք կողմնակից ենք եղել արդար լուծումների, արդար օբյեկտիվ հոդվածների եւ նյութերի։ Եվ դա պետք է շարունակել, բայց էլ եմ ասում, շատ մեծ ուշադրություն այսուհետև մենք պետք է կարողանանք դարձնել մարդկանց մեր համակարգացիների իրավունքների։ Շատ անգամ ասում են, դե տեսեք, այ դուք գնացիք Նիկոլի հետևից և ահա ստացեք այն, ինչ որ այսօր ստանում եք, ձեզ տեղն է եւ այլ եւ այլ։ Ես կարծում եմ, որ նման ձևով մենք չպետք է մոտենանք մեր ժողովրդին, լավ կյանքից չէ երևի, որ գնացին ինչ-որ արդարություն կամ ավելի լավ կյանք փնտրելու, և հավանաբար այդ սխալը, որը որ մարդիկ արդեն շատ անգամ այսօր գնահատել են իրենք իրենց մեջ, իրենց պահվածքի մեջ, երևի ինքնագնահատումը, ինքնագնահատությունը, որ կա, դա ամենամեծ արդյունքն է, և էլ պետք չէ, այսպես ասած, այդտեղ այդ ցավոտ մազորը տրորել։ Այդ պետք է օգնել մարդկանց, պետք է օգնել մարդկանց իրավունքները պաշտպանելու, պետք է օգնել մարդկանց իրավունքները ներկայացնելու։ Մենք արդարության համար պայքարելուց պետք է կարողանանք նաև հասկանալ, որ արդար է նաև այն, որ հայը կարող է իր երկրում պահպանել իր հայ լինելը։ Եվ դա նույնպես մեր իրավունքն է, դա մեր քաղաքացիների իրավունքն է։ Եվ այդ իրավունքը գրված է և սահմանադրության մեջ, և ցանկացած միջազգային փաստաթղթում, որ յուրաքանչյուր ազգ կարող է և պարտավոր է և իրավունք ունի պահպանել իր ինքնությունը։ Եվ այդ ինքնությունը պահպանելու մեջ մենք հասկանում ենք, որ կան սյուներ, որոնց վրա հիմնված է ինքնությունը, և մենք որպես լրատվամիջոց պարտավոր ենք այդ սյուները պահպանել։ Սյուներից մեկը հայրաքելական եկեղեցին է, որը երկու տարի է ինչ հարձակումների թիրախ է դարձել։ Իհարկե, թերթը, կարելի ասել, ամենօրյա ռեժիմով փորձում է այն ուժերին, հակազգային ուժերին, ովքեր հարձակումներ են գործում այդ ուղությամբ, բացահայտել նրանց ստոր նպատակները։ Մեկ այլ ուղղությունը դա մշակույթն է։ Շատ կարևոր է, որպեսզի մեր մշակույթը մենք կարողանանք պաշտպանել այն այլանդակ երևույթներից, որոնք փորձում են ներմուծել մշակույթի մեջ, այսինքն ներմուծել օտարամտածողությունը, ներմուծել հային ոչ բնորոշ, հային նույնիսկ հակացուցված ինչ-որ գաղափարներ կամ մտքեր, ներմուծել այնպիսի գաղափարներ կամ արժեքներ, որոնք որևէ առնչություն չունեն հայ ազգի մտածելակերպի հետ, և այստեղ
մշակույթ պահելը, պաշտպանելը այն թե օրվա խնդիրը, այսինքն հայ գրականության մեջ այդ կեղտոտ ոտքերով մտնելու փորձը, թե մշակույթային այլ արժեքները մենք պետք է պարտավորենք պաշտպանել և ներկայացնել հանրությանը այն վտանգը, որը որ այսօր արդեն իսկ երկու տարի է ինչ շարունակում է, երկու տարի է ինչ խորանում է այդ ծանր հիվանդությունը, հակահայկականությունը։ Մենք պետք է զգուշացնենք նաև մարդկանց աղանդների գործունեության մասին։ Աղանդների գործունեությունը, որը որ քայքայում է հասարակությունը։ Եվ այստեղ իհարկե առաջի հերթին պետք է զգուշացնել կյանքի խոսքի այդ աղանդի գործունեության վերաբերյալ, որը որ թաքնվելով իբր թե գեղեցիկ ցուցանակների հետևում, իրականում սորոսականների հետ միասին հարվածում է մեր թե ազգային եկեղեցու գործունեությանը և թե մեր այլ ազգային արժեքներին։ Նրանք ասում են, որ չեն մտնում քաղաքականության մեջ, իրականում այսօր շատ լավ բացահայտվեց հենց մեր թերթում, որ քաղաքականության մեջ են և քաղաքականության մեջ կատարում են շատ բացասական դերակատարություն, որոշելով, թե որ քաղաքական ուժը պետք է մնա իշխանության, որը որ չմնա, և ավելին նրանց քարոզիչներից մեկը հասավ նրան, որ հայտարարեց, որ ընդդիմությունը դա սատանայի գործունեության արդյունք է։ Այդպիսի ուրեմն խայտառակ հայտարարություն։ Մենք պետք է կարողանանք պահպանել մեր ազգային սյուններից նաև ինքնիշխանության սյունը, պահպանել սորոսականներից։ Այսօր իշխանության մեջ են սորոսականները, ամենուրեք և համատարած։ Մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետության համար իրենց ողջ կյանքում ոչ մի բան չեն արել, մարդիկ, ում կենսագրությունը սկսվում է այն պահից, երբ իրենք դարձել են նախարար կամ պատգամավոր, մարդիկ, ովքեր երբեք չեն մտածել, որ մեր երկիրը պետք է պաշտպանել, կառուցել, զարգացնել, այլ մի պահ հանկարծ հայտնվել են տարբեր աթոռներում և այդտեղից ընդունում են տարբեր որոշումներ։ Այս առումով կարծում եմ, որ մեր ինքնիշխանությունը, որը մահկացած է ոչ թե լոզունգներից, ոչ թե թերթերում գրված, ասենք, գեղեցիկ կոչերից, այլ մահկացած է հայկականության էությունից, ինքնիշխանությունը դա հայկականությունն է։ Եթե դու կարողանում ես պահել հայկականությունը, քո ազգային եկեղեցում, քո ազգային գրականության մեջ, քո ազգային ապրելակերպի մեջ, քո ազգային արժեհամակարգի մեջ, ուրեմն դու ինքնիշխան ես։ Եթե չես կարողանում, ուզում ես 50 անգամ քո դրոշը կախի ՄԱԿ-ից կամ չգիտեմ, երրորդ խորհրդարանից կամ ԵԼԵԼ-ի որտեղից ուզում ես, դրանից ոչ մի բանով ինքնիշխանությունդ չի ավելանում, ընդհակառակը, դա երբեմն դառնում է լծակներ, լծակները տալիս մեր, այսպես ասենք, չուզողներին, որոնցում նրանք մեզ զրկում են հենց այդ ինքնիշխանությունից, զրկում են ընդվորում ոնե պասպորտով հայի ձեռքերով։ Եվ այս առումով սորոսականության, դա ընդհանուր անվանումն եմ ասում, ընդհանուր բանաձև, այսպես ասենք, ապազգայնականության բանաձևն է, սորոսականության նպատակը Հայաստանը վերածել մի տարածքի, որտեղ գործում են, ապրում են, ստեղծագործում են ոչ թե էությամբ հայեր, այն ինչ-որ անազգ մի զանգված անում, ինչի վրա դնել, եթե չկա էություն, եթե չկա ազգային արժեքների համակարգ։ Եվ մենք այստեղ նույնպես պետք է բացատրենք, խարոզենք, նախազգուշացնենք մարդկանց, ինչ է դա նշանակում և ինչու է այսպես, թեև, ես ուզում եմ ասել, որ
մենք գտնվում ենք մի ժամանակահատվածում, երբ որ սորոսականության հոգի հայրերը այսօր նահանջում են, ապաստանականության գաղափարախոսությունը, այսինքն ծայրահեղ լիբերալիզմը այսօր նահանջում է, աշխարհում է նահանջում, ոչ միայն Հայաստանում, Հայաստանը դեռ փորձում են գրոհել, իսկ աշխարհում արդեն նահանջում են, այն ինչ որ կատարվում է միջազգային ասպարեզում, երբ որ Չինաստանը դարձել է, ասենք, աշխարհի առաջին տնտեսությունը, երբ որ Ռուսաստանը դարձել է առաջին ռազմական ուժը, երբ որ Իրանը Չինաստանի հետ այսօր կառուցում են արդեն առանձին շատ լուրջ հարաբերություններ, երբ որ Թուրքիան ճարահատյալ, երևի գիտեք, հայտարարեց, որ արդեն պատրաստ է Ռուսաստանի հետ պատերազմել, ըստ էության պատերազմել Հայաստանի համար, այս պայմաններում մենք պետք է հասկանանք, որ թեև վայրի լիբերալիզմը նահանջում է, այնուամենայնիվ նահանջելուց շատ մեծ վնասներ կարող է պատճառել աշխարհին և հատկապես Հայաստանին, որովհետև Հայաստանը հոգևոր առումով, լինելով աշխարհում առաջին քրիստոնեական երկիրը, ունի հատուկ նշանակություն լիբերաստների նպատակների մեջ. Եվ այստեղ մենք իհարկե պետք է հասկանանք, որ վտանգը շատ մեծ է, և արտաքին քաղաքական վտանգները նույնպես պետք է ներկայացնել մեր ընթերցողներին. Մեր ընթերցողներին պետք է ներկայացնել, որ շատ լավ հաղորդում էր Ռանտի հաղորդումը վերջին Ռուբեն Մելքոնյանի հետ, այդպիսի պատմաբաններ, ճշմարտախոս պատմաբաններ պետք է շատ խոսեն, որովհետև 100 տարի առաջ կատարվել են նույն սխալները, ինչ որ այսօր է կատարվում, և այսօրվա անփորձ և սորոսածին իշխանությունը նորից տանում է մեզ այն ծուղակը, երբ Սևրի պայմանագրում մենք ունեինք հսկայական հողեր, մենք ունեինք հսկայական տարածքներ, արդյունքում այդ պայմանագիրը ստորագրելուց հետո ընդամենը մի քանի ամիս անց ստորագրվում է Հայաստանի վերջնական կապիտուլյացիայի պայմանագիրը։ Հենց այդ սխալ քաղաքականության արդյունքում և այսօր նույն սխալը կրկնվում է, և ես ձեզ խնդրում եմ, որ դուք գտնեք ճիշտ ճշմարիտ պատմաբաններին, ովքեր կարողանում են վերլուծել իրավիճակը, վերլուծել պատմական այն անցքերը, որի արդյունքում մեր ազգը կորցրեց տարածքներ, մարդկային ռեսուրսներ, հնարավորություններ։